Հարգելի գործընկերներ, կա տեսակետ եւ ես կարծում եմ, որ այդ տեսակետը ամենևին էլ անհիմն չէ, որ Ադրբեջանի ագրեսիան Հայաստանի Հանրապետության դեմ, ագրեսիայի նաեւ հայկական ժողովրդավարության դեմ եւ կարծում եմ այս տեսակետը իրապես ամենևին էլ անհիմն չէ, պիտի արձանագրեմ, որ ի հեճուկս բոլոր հարցակումների Հայաստանի Հանրապետությունը շարունակելու է ժողովրդավարական բարեփոխումների գործընթացները, այդ թվում տնտեսական բարեփոխումների եւ բոլոր ուղղություններով բարեփոխումների գործընթացները։ Մենք պիտի նաեւ շատ մեծ ուշադրություն դարձնենք մեր զինված ուժերի բանակի բարեփոխումներին, որը կապված այս ընթացքում ձևավորվել է հսկայական օրակարգ եւ այդ օրակարգը ըստ էության իրագործման փուլում է եւ մենք պետք է հետևականորեն եւ շարունակաբար առաջ մղենք այդ օրակարգը եւ մենք պիտի այնուամենայնիվ ընդգծեմ նաեւ, որ տեղի ունեցողը որևէ կերպ մեզ նաեւ ամենևին չի նսեմացնում խաղաղության օրակարգի կարեւորությունը, ընդհակառակը ավելի ընդգծում դա եւ մենք հետևականորեն գնալու ենք այդ ճանապարով, բայց ուզում եմ նաև ընդգծել, որ երբ այս իրավիճակից դուրս մենք մինչև այս իրավիճակը ծագելը քննարկում էինք մեր առաջնահերթությունները առաջկա տարիների, ըստ էության ընդգծել ենք 3 առաջնահերթություն, որի ուղղությամբ մենք պետք է կենտրոնանանք եւ աշխատենք. Առաջինը խաղաղությունն է, երկրորդը կրթությունն է, երրորդը զինված ուժերի բարեփոխումներն են։ Այս 3 առաջնահերթություններն են, որոնք մեր կարծիքով պիտի ապահովեն մեր երկրի անվտանգությունը եւ իրական զարգացումը, որը երկարաժամկետ առումով պիտի լուծի Հայաստանի Հանրապետության հարատևության խնդիրը եւ ի կոչն է, որ մենք այնուամենայնիվ ապահովենք համախմբվածություն Հայաստանի Հանրապետության պետական շահերի շուրջ եւ Հայաստանի Հանրապետության պետական շահը պետք է դառնա որոշումների կայացման հիմնական ուղենիշ եւ մենք պետք է առաջնորդվենք այս տրամաբանությամբ։ Այլ դիտարկումներ կան իրավիճակի հետ կապված, համեցեք պան Գրիգոր։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, այն մտքի վերաբերյալ, որ սա նաև հարձակում է հայկական ժողովրդավարության վրա, կա նաև փաստական տվյալներ, այսինքն անցած տարի մայիսի 12-ին Ադրբեջանի ներխուժումը Հայաստանի սուվերեն տարածք նաև հարձակում էր հայկական ժողովրդավարության վրա, որ Հայաստանը պատրաստում էր արտահերթ ընտրությունների, ժողովրդավարության ամենակարևոր գործիքներից մեկն էր փորձում գործարկել ներքին կայունություն եւ ճգնաժամը հաղթահարելու նպատակով, եւ համոզված ենք, եւ նաեւ մեր գնահատական այն է, որ Ադրբեջանը փորձել է հարձակում գործելով Հայաստանի Հանրապետության վրա, նաև հարձակվի Հայաստանի հարձակում գործած հայկական ժողովրդավարության վրա, եւ այսպիսով մարտահրավերն է տի հայտարարել տեղի ունեցող ժողովրդավարական գործընթացներին։ Շնորհակալություն։